մանուկների օրնա կարող ենք չէ երազել։ Ես ցանկանում եմ առողջ հայրենիք, որտեղ միտքը, մարդու հոգին առողջը, որտեղ չկա չարություն, որտեղ չկա նենգություն, որտեղ չկա խաբեություն, որտեղ երեխան պաշտպանված է բարի ու ուժեղ պետության կողմից, որտեղ վերջին զանգից հետո երեխեքը գնում են սովորելու, կլինի դա զինված ուժերում, կլինի դա համալսարաններում, բայց կգնան սովորելու, ոչ թե վերջին զանգից հետո երեխեքին կտանեն դավադիր պատերազմ։ Ես ցանկանում եմ, որ ու ամեն ինչ անելու եմ, որ էլ ոչ մի 18-20 տարեկան երեխա դավադիր պատերազմներում չզոհվի, որ մենք ունենանք տեսանելի ապագայում 5 միլիոն բնակչություն, ունենանք ամեն ընտանիքում առնվազն 3 երեխա, առնվազն 3 երեխա։ Ես ուզում եմ, որ երեխաները ոչ միայն ֆիզիկապես առողջ լինեն, այլ հոգով, սրտով, մտքով։ Մի խոսքով, մենք վատ բան ենք արել, մենք մեր երեխեքի մանկությունը, չգիտեմ, պատանեկությունը գողացել ենք, հիմա պետքա վերականգնենք։ Ես Աստծուն խնդրում եմ, որ այդպիսի հայրենիք տա մեր երեխեքին, ուժեղ պետություն, որտեղ երեխեքը առաջին հերթին պաշտպանված կլինեն, արժանապատվություն, երեխեքը պետքա գլուխները բարձր քայլեն, ուրախ լինեն, որ ապրում են Հայաստանում, սիրեն մեր դրոշը, սիրեն Երևանը, Ստեփանակերտը, Հադրութը, Իջևանը, Ամասիան, սիրեն մեր քաղաքները, ապրեն այդ մեր քաղաքներում, մեր Շուշիում է հայ երեխեքը վազվզեն, ու դա լինելու է։ Դիմադրության շարժման մասին մամուլում շրջանառվում էր, թե արդեն ցանկանում են որոշ ժամանակ անց կասեցնել այս փողոցային պայքարը, դուք ինչ կարող եք ասել։ Ես մի բան ասեմ, գիտեք, էլի այն, որ նոր երեխեքի մաղթում էի, այն, որ ասում էի սենց, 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 այ որ դա լինի, մենք առողջ բաներ կքննարկենք, այսօր արդեն 5-րդ լրատվամիջոցը այդ կեղծ Խորինովի լուրի մասին ինձ հարց է տալիս։ Ես ուզում եմ, որ մենք ապրենք այն հանրությունում, այն հասարակությունում, որտեղ հարցերը իրականության մասին են և ոչ թե կեղծ ինչ-որ մի բանի, էլի։ Դիմադրության շարժում գոյություն չունի, իրականում սա դիմադրության շարժում, սա պայքարա, շարժումա հայրենիքի իրական փրկության, արժանապատվության վերականգնման համար։ Հիմա ասենք, լավ, դե մեր արժանապատվության վերականգնումը հետաձգվում ենք, գնանք տներով, գնանք Սոչի սանատորիա, հետ գանք, հետո կպայքարենք, տենց ոնց կլինի։ Ասենք, ես զարմանում եմ, այն ով գրել է այդ տողերը, ի՞նչ ա մտածել, էլի։ Ոնց կա, ասենք, գիտեք, պայքարում ես, սա նախընտրական արշավ չի, չէ, որ ասենք 12 օր կամ 24 օր հատկացված է, պայքարում ենք, համոզում ենք մարդկանց, որ մեզ քվեարկեք, հետո գնում ենք տներով, ասում ենք, դե ոնց կլինի, կլինի, որովհետև ի վերջո մի բան կլինի։ Սա իրականում, իրոք ես ուզում եմ, որ յուրաքանչյուր մարդ գիտակցի, որ սա պայքարա Հայաստանի արժանապատվության համար, սա ես պայքարում եմ, որ սահմանում վրանի մեջ երեխա չզոհվի, ես պայքարում եմ, որ Տավուշի մարզի գյուղերը հանկարծ չընկնեն Սյունիքի գյուղերի վիճակում, Արցախի Մարտունու շրջանի գյուղերի վիճակում, դեռ Հադրութի մասին էլ չեմ խոսում, Շուշիի մասին։ Այս սրա համար ենք մենք պայքարում ու չենք կարա մենք դադարեցնենք այդ պայքարը։ Այս պայքարի առաջին կետը գլխավոր, դա Նիկոլի հրաժարականն է, երկրորդ կետը դա երկարատև ծանր աշխատանքն է այս հետևանքները վերացնելու համար։ Դե հիմա ոնց կգնանք, գնանք հանգստանալու, ի՞նչ անենք, ասենք լավ, դու մի քիչ էլ մեր երկիրը թուլանա, մի քիչ էլ անարժանապատիվ լինի, մի քիչ էլ ծաղրեն, արդեն կարող է, գիտեք, որ գնանք հանգստանալու, այն Շարլ Միշելա ինչա, այն որ ասեց էթնիկ հայերը, արդեն ոչ թե Ստեփանակերտի և Մարտակերտի հայերի մասին են այդպես խոսալու, այլ մեկ էլ տեսնես մի օր
խոսում են, ասում են, գիտեք, մենք Երևանի էթնիկ հայերի իրավունքները կարող ենք պաշտպանել, եթե իրանք SSS. Այնպես որ էսի այս ամեն ինչը, այս իմաստը պայքարի ոչ թե սենց ինչ որ հա ինքնանպատակ Նիկոլա հրաժարական տա, չէ, դա չի, դա իրոք այս երկրի արժանապատվությունը վերականգնելու համար ու այս պայքարը արձակուրդ չունի։